Լրատվական ռադիոն ներկայացնում են։ Եկեք Եվրոմիությունից մի քիչ խոսենք, հա, Եվրոմիությունից ինչ պատկեր ունենք ընդհանուր առմամբ։ Եվրոմիությունը, ինչպես հիշում եք, գրանցել էր միակ դրական ինդեքսը Հայաստանում, հարցողների 60%-ն են կարծում, որ կայունացնում է, 21%-ը ապակայունացնում է եւ 20%-ը դժվարացել է պատասխանել, 39% դրական ինդեքս։ Վրաստանում ավելի բարձր են կարծում, որ Եվրոմիությունը կայունացնում է 63%, ապակայունացնում է 11%, 26%-ը դժվարացել է պատասխանել եւ 52% դրական ինդեքս։ Հիշեցեք, ընտրեմ, ում դրական ինդեքսները ավելի բարձր, Վրաստանում, Միացյալ Նահանգների թե Եվրոմիության։ Ահա, 52%, հիմա նայենք, սա Ռուսաստանն է, ահա, Եվրոմիության ինդեքսը ավելի բարձր է, քան Միացյալ Նահանգների։ Եվ քանի որ մենք քիչ ժամանակ ունենք, ես կցանկանայի մի ցուցանիշի եւս անդրադառնալ, թե ըստ հայաստանցիների, որ երկիր կամ երկրներ է ներկայիս իշխանությունը ուղում Հայաստանի ինտեգրման վեկտորը, այստեղ փորձենք չոր զուգահեռներ տանել, եւ ինչպես տեսնում ենք, Հայաստան հաղորդումն ամբողջությամբ հասանելի է լրատվական ռադիոյի բաժանորդներին։ Բաժանորդագրվեք 1, 6 կամ 12 ամսով եւ ստացեք այս եւ բոլոր մնացած մեր ռադիո հաղորդումները նաեւ դիտելու հնարավորություն։ Բաժանորդագրությունից առաջացող հասույթը լրատվական ռադիոյի ֆինանսական անկախության եւ խոսքի ազատության երաշխիքն է։